Այս բանջերով տեղ Դից ամսական ենք։ Դրանով տան պաշտպանել եմ։ Տանում։ Այստեղ մեզ աղբանոցից աղային աղբեր և որպես տեղափոխ ենք աղային աղբը և վարակներ չտարազվի շինական աղբ էին վերել էսը և մեծ սարեր էր։ Մի խոսքով 4 տարի տևեց մինչև մենք այս գլխից մինչև են ծերը մանրեցինք և սկսեցինք երկրաշարժի հրատակներից հավաքած շինանյութով կառուցել փոքրիկ օֆիս էինք, գրասենյակ էինք ուզում կառուցել այդ ժամանակ, բայց հետո բանավորներն եկան անցկացին աջակցել եւ այլն, եւ ստացվավ այս մեծ համալիրը, որը առանց չափազանցության հիմա քաղաքի այցեքարտն է դարձել։ Գրեթե ամեն շաբաթ հարյուրավոր 100 հյուր ենք ունենում, երիտասարդներ եւ այլն տարբեր արտերկրից որ գալիս են, մեր մոտ անցկացնում են քաղաքի երիտասարդական խմբերը լինեն երկի, բարի եւ այլն։ Իրենց անվճար այդ ամբողջը տրամադրում ենք, ինքը նաեւ սոցիալական բիզնեսը, սոցիալական բիզնեսի մասը, որ այդ ամբողջ գումարները գնում է շենքերի պահպանման համար, գնում է նաեւ փոխհատուցում են անվճար միջոցառումները, ասենք արդեն 4-րդ տարին է մենք ես ամանորին նոր տարի տանը չեմ դիմավորել, այլ միայնակ տարեցներ հետ ենք դիմավորում ստեղ, հավաքում ենք տնագներում ապրող միայնակ տարեցներ, 60-70 այս տնագային ավանում ապրող ընտանիքների մի մասին մենք բնակարաններ կարողացանք գտնել հովանավոր եւ նվիրել եւ քանդեցինք տնագները, իրանք դուրս եկան, մի մասն պետությունից ստացան, հիմա մնացել է միայն այս ընտանիքը, մոտավորապես 2600 ընտանիքի որոշակի քանակությամբ վառելափայտ ենք տրամադրում։ Այս տարածքը վերցրեցինք այդ վառելափայտի բայսները կառուցելու։ Բայց հիմա ամբողջ մի գյուղ ստացվեց, այս եկեք Արի, ստապաստագինն է, 12 կիլո է։ Ինչի դու ոչ ես։ Ինչի։ Էլի են մեծանում, հա։ Հա, ի՞նչ կնի։ Հիմա նաև ունենք վանակադուներ, այս լավ հայկական որ տեսակները նվիրեցին, մենք կարողացել ենք հասկանալ, թե ինչով գրավենք հյուրերին։ Դե մեզ համար եւ սոցիալական այդ բիզնեսը Շիրակենտրոնի առաջ տանելու համար սա օգտակար էր։ Եվ մեր այդ սոցիալական ոչ միայն բիզնես, այլ նաև սոցիալական տուրիզմը նոր հասկացողությունը, որը չգիտեմ ճիշտ եմ ասում թե չէ, այդ նաև, որտեղ այդ հյուրերին շատ է դարքրում։ Սոցիալական թեմաները արդիական չեն, դեպ այն ընտանիքները, որոնք ապրում են տնագներում, այնպիսի պայմաններում են ապրում, որտեղ այլևս սոցիալական խնդիր չէ, դա մարդու իրավունքների խնդիր է։ Բայց Հայաստանում գերադասում են զբաղվել մեկ քաղ բանդարգյալի կամ լավ են անում, մեկ չգիտեմ բռնության ենթարկված լրագրողի շահերով, տարբեր տասներ, կան ասենք մոտ 10,000 մարդ, մոտ 2000-ից ավել 2500 ընտանիք ապրում է ամենածայրահեղ վիճակում և ամեն օր իրենց տարրական մարդկային իրավունքները ոտնահարվում է։ Եվ այդ խնդրով, որպես մարդու իրավունքների խնդիր, որևէ մեկի ուշադրություն չի կրալ։ Սովորաբար մեր կամավորներ և տնագներում ապրող մարդկանց ենք վերցնում ժամանակավոր աշխատանքի, տնագների քանդել և այլն։ Մեկ հիմա այս փայլերը երեք են ես կտրատել լսրե, որտեղ պարգիրով ծմերը հեշտ է բաժանելը։ Տնագների ճանապարհները շատ վատ, մոտավորապես 1000 պայլ արդեն սրա հետ կլինի։
մենք երկու ուղղությամբ համատարած միակ կազմակերպությունը, որը համատարած փորձում է բոլոր կարիքների զոնային հասնել ինչ-որ չափով, դա ծրան վարելափայլի կամ պայուսակների, երբ որ մոտ 1000 երեխայի գերենական պիտույքներ, որոշակի հագուստ եւ պայուսակներ ենք միշտ նպատակ դնում անել, լինում է 500, լինում է 600, լինում է 400 եւ հիմա ծրագիրն ենք արել։ Բայց նաեւ մենք վերցնում ենք երկու ուղղությամբ այդ համատարած massայական բաժանումները եւ դիրախավորված։ Այսինքն վերցնում ենք որևէ ընտանիքի, որոնք ծանր ճակատագրի դեր, ծանր պայմաններում ապրող երեխաներ ունեցող կամ երեխաներ եւ փորձում ենք իրենց ամբողջական օգնություն ցուցաբերել։ Երբ հսկայական այգի, հարգուկիչնոց մեծ տներ, կահավորված եւ կողմեր եւ դարձել են այդ ընտանիքը, որը ոչինչ չուներ, նույնիսկ սեփական տնակ չուներ, հիմա միջինից բարձր կարողություններ ունեն։ Գյումրիում գրեթե ամբողջ քաղաքով մեկ սփռված են տնագային ավանները, սփռված են եւ հիմա էլ կան եւ քաղաքի նաեւ սահմաններից դուրս։ Սա Սավոյանի տնագային ավաններից մեկն է, որտեղ բնական են նախկինում շատ ամենամեծ տնագային ավաններից մեկն է, հիմա բարեբախտաբար քիչ ավելի քիչ, որտեղ շատերը բնակարան ստացան, շատերը տեղափոխվեցին։ Այն շենքը տեսնում եք, ինքը փլված, ոչ միայն փլված շենք է, այլ նաև ամբողջ շենքի բետոններից արմատուրներն է։ Հանած շենքը թեև կանգուն է, բայց ինքը շատ վտանգավոր եւ 4-րդ հարկում մեկը ապրում է միայնակ տղամարդ է եւ իր անունը Ռոբինզոն են դրել, որտեղ այդ Ռոբինզոնի կյանքով է ապրում, մոտավորապես 30-40 նման տնագային ավան կա Գյումրի քաղաքում։ Նախկինում Գյումրու կենտրոնական փողոցների երկայնքով էլ կային տոմիկներ, տնագներ, բայց իշխանությունը մի շատ ափերից խիտրի քայլ կատարեցին հյուրերի, իրեմ ավելի վերադաս իշխանությունների աչքից հեռու այդ քանդեցին այդ տարածքները եւ այն տարածքները, որոնք վաճառքի, այսինքն գնորդ կար քաղաքի կենտրոնական փողոցի երկայնքներից տնագները քանդեցին, մարդկանց կամ ստիպեցին կամ բնակարան չգիտեմ տվեցին եւ մարդկանց ստիպեցին տնագներով տեղափոխվել քաղաքի ավելի ծայրամասային։ Ինքը շատ ծանր հետևանքների բերեց, այս տնագային ավաններում սկսեցին մարդիկ ընտանիքները մեգուսացած կյանքով ապրել եւ կարծես թե երկփեղված է Գյումրին։ Տնագային ավանների բնակիչներ իրենց տնագային հոգեբանությամբ եւ Գյումրի քաղաքը եւ կարծես թե մենք հիմա Գյումրիում երկու քաղաք ունենք։ Հիմա մնացել է մոտավորապես 30-35 տնագային ավաններ, մեծ փոքր ավտոին հիմնական մեծ տնագային ավանները դա Ռեպինի փողոցի տնագային ավանն է, այս նոր որ անցան Սավոյանի տնագային ավանն է, ավտոկայանի տնագային ավանն է, կա նաեւ բան ռեստորանի հետ եմ ասում, մեծ տնագային ավան։ Այսինքն մոտավորապես կա 10-12 մեծ տնագային ավաններ, որտեղ 100-ից մինչև 200-300 տնակ է տեղադրված եւ ապրում են կան ընտանիքներ, եւ կա փոքր տնագային ավաններ 10-12 դա 2300 տնակ է հիմնականում քաղաքով մեկ սփռված։ Ես չեմ հաշվում նախկին կորձանային հանրակացարանները կամ վտարային շենք շինությունները, որտեղ էլի մարդիկ են բնակվում, որտեղ ավելի սոսկալի պայմաններ են, քան տնակներում։ Հիմա գեղեցիկ այգի ենք տեսնում, չգիտեմ լեջագով եւ այլն տիտանքի շատին կարող, բայց ընդամենը տարիներ առաջ որևէ այդ թվում նաեւ իմ մտքով չէր ասում, որ ես հավատում էի ներկուս, բայց եթե մեկին ասենք, որ 11-2 տարի եւ մենք այս աղբանոցի վայրում, երբ որ կենցաղային ապշինարական այդ աղբանոցի վայրում ունենանք այգի եւ ունենանք նման վիճակ, ոչ մեկի չէր հավատում։ Բարեգործությունը կարող է լինել չարիք, եթե չարաշահում ես, ցանկացած բան, եթե զենքը կարող ես եւ հայրենիքը պաշտպանելու համար օգտագործել եւ կարող ես մարդ սպանելու համար օգտագործել։ Միայն վերջի մի քանի տարվա ընթացքում մոտավորապես 100-110 բնակարան ենք նվիրել։ Յուրաքանչյուր տարի 25-ից 27 բնակարան է միջինը ստացվում, որ շիրակենտրոնի միջոցով։ Ես չեմ հաշվում, որ մեր օգնությամբ այլ ֆոնդեր են նվիրել։ Երբ որ անում ենք, մենք դիտավորյալ այնպես ենք անում, որ կապը կտրվի։
մեր եւ մեր ընտանիքի, որովհետեւ իրենք մոռանան իրենց ծանր անցյալը։ Եվ իրենք չապրեն միշտ ինչ-որ մեկին երախտապար դիմելու այդ զգացողությամբ։ Դրա համար մենք երկարաժամկետ հովանավորություն չենք վերցնում որևէ ընտանիքի։ Մարդու ճակատագիրը փոխելու համար շատ կարևոր է մտածել, թե ինչպես օգնել, ինչով օգնել եւ ինչպես անել, որ ճիշտ պահին դադարեցնել այդ օգնությունը, որովհետեւ այդ ջերմոցային այդ էֆեկտի երևույթը չստեղծվի եւ մարդուն չսարսկի։ Համար ավելի թանկ է այս շինանյութը, որը օգտագործվել է, որովհետև ինքը հին շենքերի, երկրաշարժի փլված շենքերի այդ շինանյութերն ենք օգտագործել։ Օրինակ սրանք Սարի Ղամիշից բերված 150 տարի առաջ հայդ էր, որը շատ որակով եւ ինձ համար հպարտություն է, որ այս կառույցը կարողացան այս երկաթները ամբողջ հողերի մեջից եմ հավաքել, երկրաշարժից հետո երբ փլատակների մեջ հավաքում են, նույնիսկ զարմանում են, թե գունավոր մետաղ չէ, բան ինչ է հողերի մեջից երկաթ հավաքում, բայց սրանք դարբինների ձեռքով պատրաստած պոլտուգայք է, չգիտեմ ոնց է կոչում։ Սա մեր գրադարանի մասն է, իմ ամենասիրելի տեղն է եւ այս պարզապես ինձ համար երազանք է, որ մի կես ժամ ժամանակ ունենալ օրվա թեկուզ կես գիշերին եւ այդտեղ գալ, մի քիչ հանգստանալ, նայել, կաստալ, ցավոք շատ հոգնած կամ զբաղված եմ լինում եւ շատ քիչ եմ, բայց մեր հյուրերը սիրով օգտագործում են, որտեղ սերից պարզ եղանակին արագազն է շատ պարզ երևում է, էլ է խոսքով կարծում եմ հարմարավետ եւ հյուրերին էլ գրավող միջավայր են կարողացել ստեղծել։ Նույնիսկ մենք Գյումրիում, որ ապրում ենք, չենք պատկերացնում են ողբերգության մասշտաբները, որը կա Գյումրիում։ Երբ պատահական սկսեցինք այդ տեսանյութերը եւ մարդիկ սկսեցին ուշադրություն գրավել եւ բնակարաններ նվիրել, ինչ-որ կենտրոն կառուցել երեխաների, դպրոց հաջողող երեխան 2 տարի զբաղվում են երեխայի եւ համասան են տոնում։ Այսինքն փոխվում է ամբողջ մարդու կենսագրությունը ճակատագիրը։ Այդ արդեն հասկացա, որ ինչ-որ բան հնարավոր է անել։ Կարևորը մարդ կյանքում գտնի այն գործը, որտեղ ինքը անփոխարինելիության գրեթե աստիճան։ Մոտ 10 տրամաշնորհային առաջարկ մեր առաջարկները անկեղծ ես շատ մեղացա միջազգային կազմակերպություններից եւ փորձեցի հասկանալ կյանքի եւ այդ հասարակական քաղաքացիական ոլորտի իմաստը միջազգային կազմակերպությունը։ Եվ մենք փորձեցինք արդեն աշխատել անհատ հովանավորների հետ եւ վստահություն ներշնչել մարդկանց, իսկ վստահություն ներշնչել անհատ հովանավորներին ահավոր դժվար է։ Անհատ հովանավորների հետ աշխատելն անհամեմատաբար դժվար է, քան միջազգային կազմակերպությունների հետ, որովհետեւ դու եթե միջազգային կազմակերպություն 3 ամիս կամ 6 ամիսի մեկ պետք է հաշվետվություն տաս, իսկ անհատ հովանավորներին դու յուրաքանչյուր կոպեկի համար յուրաքանչյուր օր պետք է հաշվետվություն տաս եւ անհատ հովանավորը ոչինչ գրբանի գումարն է ծախսում, ավելի խստապահանջ է այդ հաշվետվությունների առումով քան ասենք միջազգային կազմակերպությունը։ Գյումրի գալով Եվրոպայից կլինի, Ամերիկայից կլինի, չգիտեմ, Ռուսաստանից կամ Հայաստանի այլ համայնքներից, քաղաքներից, բոլորը ուզում են գալ, տեսնել, նկարվել, իմանալ եւ իմ օրվա գրեթե կեսը միայն անցնում է հյուրեր ընդունելով։ Դե մենք ուզում ենք Ալեքսանդրապոլ ամբողջովին պահպանել այստեղ։ Օրինակ այս սեղանը միայն նախկին ճաշարանների Գյումրի Ալեքսանդրապոլի ճաշարաններից մեկի սեղանն է եղել, որի վրա նստել են Իսահակյան, Ջիվանի եւ այլն։ Դա այդքան ինձ համար ավելի մեծ արժեք ունի, քան որևէ։